Ես Ստեփանն եմ, 17 տարեկան եմ, սովորում եմ Իրական դպրոցում ու արդեն 5-րդ հավաքն է, որ մասնակցում եմ ոմայի հավաքներին։ Այս առաջի անգամը, որ գալիս եմ ձմեռային հավաքին, ու շատ լավ անց է։ Հիմա վերջի օրերն արդեն հանգստանում ենք, որ գնանք դեպի տուն։ Ինչ համեմատություն կա այս ձմեռվա հավաքը ու այն, որ ինչ որ դու անցել ես միջև ես։ Միջևս, այստեղ բարդ է, ցուրտ է ահավոր ու անդադ այստեղ պետք է ինչ-որ հագուստներ փոխեք, թացանում է անդադ։ Իսկ ամառայինում այդպես չէր էլի։ Ամառայինում չոր էր լինում, հա։ Դու երբ ես բանակ գնում։ Ամառը։ Քեզ ինչ է թվում, այս քո գիտելիքները բանակում պետք կգա։ Հա, իհարկե։ Ես այդտեղ ոմայում ահագին գիտելիքներ եմ հավաքել, որը իմ մտածելով հաստատ պետք կգա էլի բանակում։ Կարողանաս օրինակ բերես, ինչ գիտելիքներ։ Օրինակ մարտական դիրքը, որ այստեղ սովորել եմ, հաստատ այնտեղ պիտանի կլինի։ Կարաս ցույց տաս մարտական դիրքը։ Սենց։ Ինքը ինչ է թույլ տալիս քեզ այս մարտական դիրքը։ Այս մարտական դիրքով ես փոքրանում եմ, իմ ծավալը փոքրացնում եմ ու իմ ձեռքերի շնորհիվ ես պաշտպանում եմ իմ օրգանները։ Ու դա էլի ամենակարևորը մարտական դիրքի։ Բա սենց մարտական դիրքով դու ինչ կարաս անես։ Բացի նրա, որ փոքրանում ես, ինչի համար է պետք այս մարտական դիրքը։ Հարձակում գործելու, պաշտպանելու ընկերներին։ Այսինքն մարդ վարելու։ Այո։ Գիտես ոնց նահանջես, ոնց հարձակվես։ Այո, իհարկե, ոնց չգիտեմ։ Կարաս պատմես ձեր այդ խմբային աշխատանքներից։ Խմբային սովորել էլի։ Նա սովորել ենք տան վրա հարձակվել, սովորել ենք միմյանց պաշտպանելով հարձակվել, գրոհներ կատարել մարտական դիրքերով ու այլ բաներ էլի։ Իսկ անցած տարի ամառը բարձունք էիք վերցնում, դու պաշտպանվող թե հարձակվող կողմից։ Պաշտպանվող եմ եղել։ Լավ, այդ ուրեմն չեմ հաստ։ Բայց ոնց է նորմալ է։ Հա, ինչ տպավորություններ այդ ուչենյաները, որ դուք դրանց որ անցած անգամ որ հարձակվել են մեր վրա, մենք քիչ ենք եղել, իրանք շատ են եղել։ Դրանից հասկացա, որ պետք չի, ամեն դեպքում պետքա մարտի դուրս գալ, պետք չի հանձնվել։ Կարաս պատմես իրական դպրոցից ընդ դու ինչ ես սովորում, ինչ գիտելիքներ ընդ ես ստանում։ Իրական դպրոցից։ Հա։ Ծրագրավորում եմ այժմ սովորում վեբ դիզայնի վրա։ Այնտեղ գիտելիքները դա օգտագործում եմ որպես ինչ-որ կայք սայթեր սարքելու համար։ Այսինքն դու արդեն ինչ-որ մասնագիտություն ունես։ Հա։ Ծրագրավորող ես, արդեն կռվելու դեպերներ գիտես ու գնում ես բանակ։ Բանակից հետո ինչ պլաններ ունես։ Դեռ չեմ որոշել։ Բայց ծրագրավորումը քեզ պետք է։ Հա, պետք է գա։ Ինչ կուզենաս ավելացնել քո կողմից։ Բանակին, դե։ Ապշելի, բանակ ես գնում, կարող է գիտես քո ընկերները, որ էլի եղել են ոմայում, հիմա բանակում են։ Հա, իհարկե, մեր ընկերներից մեկը այժմ բանակում է եւ ինքը ասում է, որ ինքը շատ գոհ է Վարդանովից, որտեղ ինքը շատ գիտելիքներ է ստացել իրենից ու ինքը հիմա ավելի կայուն է այնտեղ ու ավելի գիտելիքներով լի է, էլի։ Նորակոչիկների հանդեպ նկատմամբ։ Բան ասա, քո ընկերների հետ ում հետ դու սովորում ես։ Հավաքներից հետո ձեր ընկերությունը շփումը ոնց է լինում։ Հիանալի։ Հələ ուզեմ որ դու ասենք Ստեղ ջերմ է էլի շատ, ստեղ ավելի ենք մոտիկանում միմյանց։ Ստեղ միմյանց հետ որ հաց ենք ուտում, պաշտպանում ենք միմյանց, շոր մարտական դիրքեր ենք անում, հարձակումներ ենք գործում, շոր այդպես վարժությունների շնորհիվ մենք ավելի ենք համախմբվում։ Ու այդպես ընկերությունը ձևակերպվում է էլի։ Դե ուրեմն ասա մի բան էլ դրսից եկած հայերի հետ, մեր հայրենակիցների հետ ոնց է շփումը։ Հա։ Շատ լավ է։ Սա տարբեր երկրներից են գալիս մարդիկ, Ռուսաստանից են եկել, Ֆրանսիայից են եկել, Սիրիայից են եկել, այս անգամ դաժե Փարիզից են եկել ու նրանց հետ շատ հաճելի էր շփվելը, նրանց հետ ծանոթանալը, նրանց հետ վարժումներ կատարելը։ Ինչ որ բան է շփումը տալիս, հա, օրինակ դες պրոստը էլի որ դուք Հա դե օտար մարդկանց հետ դες մի անգամից ընկերանում եք էլի, ոնց որ դառնում եք մարտի ընկեր։ Ոնց որ զենքի ընկերն է, այդպես մարտի ընկեր եք դառնում։ Դե քեզ բարի ծառայություն ենք ցանկանում ամառը։ Հուսով եմ դες ինչ որ ինֆորմացիա կստանանք քեզանից, ոնց ես, ինչ ես, որովհետև շատ հետաքրքիր է մեզ էլ մեր սաները ոնց են բանակում արդեն շարունակում իրանց գործը։ Շատ ուրախ ենք, շատ գոհ ենք, որ այդպես տղեկ ունենք։
ապրեք։ Մի բան կարաս ասից ուզում եմ։ Հա, դու թող դուխով լինեն, մենք հաստատ պաշտպանելու ենք մեր դիրքերը ու չենք նահանջելու։ Դե դու հարցակվել ես սովորում։ Հա դե։ Ապրես։